Լափաշը Ադանայի շրջակայքի գյուղերից է եղել։ Մինչև 1915 թվականն այնտեղ հիմնականում հայերեն բնակվել, սակայն հայերեն խոսելն արգելված էր։ Մինչև տեղահանությունն ու կոտորածը թուրք գյուղապետի կարգադրությամբ հայերին ստիպել են դավանափոխ լինել։ 5 երեխայի մայր Ոսկե Հատքալաջյանն անգամ մահվան սպառնալիքի ներքո հրաժարվել է։ Տատիկս ջղայնացած ասում է ոչ մի անգամ ձեր սատկած Մուհամեդին ես չեմ փոխի մեր Քրիստոսի կրոնի հետ։ Ոսկեհատ տատի պատմությունն առաջին անգամ բարձրաձայնում է թորնուհին։ Ազնիվ արժրումցյանը պատմում է, որ թուրքերը սպառնում են սպանել դավանափոխությունից հրաժարված տատին և նրա ընտանիքի անդամներին։ Ոսկեհատը նախընտրում է ինքնասպան լինել, քան թուրքի ձեռքով մեռնել, բայց գիշերը մի տեսիլք է երևում։ Մեկ էլ աչքի առաջ երևում է մի հատ տատիկ, մեծահասակ տատիկ սև շորերով, ասեց քեզ գիշերով ամուսնուդ վերցնում ես, 5 երեխուդ նստացնում եք, ձիծ յոգ փախնում եք, մինչև առավոտ դու պետք է փախած լինես։ Տեսածից ու լսածից ցնցված Ոսկեհատը վախենում է փախչել, զգուշանալով, որ թուրքերը կհետապնդեն և կսպանեն, բայց տեսիլքում ասվել էր, որ ընտանիքին ոչինչ չի լինի։ Այդպես Քալաջյանները փրկվում են, գիշերով փախչում են և մեծ դժվարությամբ ի վերջո հասնում Իսրայել։ Ազնիվ արժրումցյանը պատմում է, որ 10 տարի օտարի հողում ապրելուց հետո տատի երազանքն իրականանում է։ 1961 թվականին գալիս է Հայաստան և 1 տարի անց 90 տարեկանում մահանում։ Ոսկեհատ տատը թորներին պատմել է, որ զորակոչի պատրվակով տղամարդկանցից վերցնում էին զենքերը և սպանում, երիտասարդ կանանց առևանգում էին տարեցներին մորթում։ Մի 4-5 հոգի այդ կնոջը բռնաբարում են ու սպանում են, դաժե ասում երեխին թրցնում էին օդ, մուր արգանդի ցանում էին, թրցնում են, բանում են, Ցեղասպանությունից փրկվածի թորնուհին ևս մեկ պատմություն է հիշում։ Երբ 25 տարեկան էր, ծաղկաձորում հանդիպում է մի ալեհեր կնոջ և հետաքրքրվում, թե ինչու է մշտապես սևազգեստ։ Կինը պատմում է, որ 1915 թվականին հայրենի գյուղի բնակիչներին թուրքերը մերկացրել են, շարք կանգնեցրել և գլխատելով ժայռից նետել։ Միայն ինքն է փրկվել, մի թուրք կնոջ շնորհիվ։ Մեկ էլ այդ մի թուրք կինը ձեռքով ասեց, ձեռքով էսպես արեց, թե արի, արի, ասեց, ստեղ նստի մի քիչ նստի ու հետո այս հետևից դեռնով գնես ու կփախնես կգնաս երախոմ գիրկը։ Ազնիվ արժրումցյանը գրի է առել նաև քերակնոջ պատմությունը, վերջինի հարազատներից մեկի երեխային քուրդ է փրկել։ Բռնում այդ երեխայի բանը ճակատ այս յունչին թեթուշի վրա, բանը տապուրանում, ասում է այսի բանը քուրդ է, սրան ձեր չտակ, ու այս երեխուն վերցնում են, բերում են, հասում են Բաքու։ Բայց հերը սաղ, իրա մերնելու ժամանակ այդ Բաքվից կանչում է այդ տղային ու ասում է ճշտությունը, որ դու հայ ես եղել, այս ձևի քեզ մի հատ քուրդ փրկել է։ Ոսկեհատ տատը մահից առաջ ասել է, որ միշտ երազել է գոնե մեկ անգամ տեսնել հայրենի գյուղը։ Լափաշում այսօր քրդեր են ապրում, ինչպես և հայկական մյուս գյուղերում։ Միայն թե նախկին բնակիչների տներին ձեռք չեն տվել, սովորույթի ուժով թե կրոնական համոզմունքով քրդերն ասում են, որ վաղ թե ուշ հայերը տեր են կանգնելու իրենց տներին։ Լուիզա Սուքիասյան, Գևորգ Մանուկյան, Աշոտ Սարգսյան, այսօր։